Կարմիր Անկյան մարզիկը Սերգեյ Հարությունյանն է, բավականին ճանաչված մարզիկ է MMA մարտարվեստում Հայաստանում։ Նա հանդես է եկել արտերկրում, Չինաստանում, Ռուսաստանում եւ Հայաստանում լավ ճանաչում ունի։ Հիշեցնեմ, որ Սերգեյը ներկայացնում է Արմ Մարտարվեստերի ազգային ֆեդերացիան եւ նա իր եղբոր հետ ունի թիմ, որը կոչվում է Հարությունյան թիմ։ Ասեմ, որ բոլորը մեծ սիրով զբաղվում են այդ թիմը, որտեղ նրանք անձամբ երկուսով են մարզում այդ թիմը։ Մոշտաբա Քեյամի, ասեմ, որ Մոշտաբա Քեյամին բավականին մեծ է եւ լավ փորձ ունի։ Մեզ ներկայացրել են, որ Իրանի թիմի մեջի ամենաուժեղ մարզիկն է եղել նա։ Տեսնում եք նրա կազմվածքից եւ ինչպիսի մկանային խմբեր են նրա մոտ զարգացած։ Այո, ներկայացնում է Իրանի Հանրապետություն։ Հիմա մենամարտում են MMA-ի մարտարվեստի, այսինքն մենամարտեն մարտեր առաջարկումների կանոններով։ Ահա, տեսնում եք, մենամարտը սկսված է, Սերգեյը ուշադիր զննում է, շատ հանգիստ է, որ երկար ժամանակ չի մենամարտի, ահա, տեսնում եք, մի անգամից հարցակում եւ արդյունքը տեսնում եք, նա վերևում է, չի շտապում։ Իմ կարծիքով Իրանի մարզիկ անակնկալի եկավ, չէր մտածում, որ այսպես արագ կանցնի գործի Սերգեյը առանց ուսումնասիրի։ Լավ գիտի, այո, սադեր սկիզբն է, սադեր պարտություն չէ եւ MMA-ի մեջ այսպիսի դեպքեր շատ են։ Նա կարող է դուրս գալ եւ շարունակել մենամարտը ավելի լավ։ Ահա, տեսեք, կանգդիրք բարձացան եւ ծնկի հարվածներ սկսեցին։ Սերգեյը հանգիստ է տանում, չի վրազում։ Ահա, տեսնում եք, նույն հնարքով կարելի է ասել, Սերգեյը հիմա նա է հատակին, բայց սա դեռ ոչինչ չի նշանակում։ Ես վստահ եմ, որ Սերգեյը կտիրապետի իրավիճակին։ Ահա, տեսնում եք, հենց խոսքի վրա նա կատարեց շրջադարձ։ Շրջադարձի համար ստացավ միավոր, ճիշտ է։ Ոչ, պրոֆեսիոնալ ռինգում շրջադարձի համար միավոր չեն ստանում, ուղղակի մրցավարների կողմից առավելություն է գրանցվում։ Լավ։ Ահա, տեսնում եք, պահում է Սերգեյը, երևի սպասում է իր համար հարմար պայը, որպեսզի գրեփլինգի հնարք կատարի։ Բայց իրանցի մարզիկը տակից աշխատում է։ Հիշեցնեմ, որ չի կարելի սուր հարվածներ կատարել արմունկով, ինչը նվերը տեսավ եւ արձանագրեց, զգուշացում տվեց։ Այո, ռեֆերի աշխատանքը մեծ կապ ունի ռինգի մեջ, քանի որ նրանք երկուսն են նրա հույսով են մենամարտում։ Ահա, տեսնում ենք, հնարք է ուզում, խեղտող հնարք է ուզում, բայց հա, բեռնեց ոդկը եւ ինստում է պետք է իրականացնի, մինչև վերջ Սերգեյ չհանձնվեց, մինչև վերջ կատարի հնարքը։ Տեսնում եք, իրանցինելը փորձում բռնել ոդկը, բայց տեսնենք ով կհաղթի։ Ահա Սերգեյ, այո, հաղթանակ, գեցե Սերգեյ, ընդմիջումից հետո այսպիսի գեղեցիկ հաղթանակ։ Հա, տեսնում եք, բոլոր ընկերները, բոլոր մեր մարզիչները, հա, տեսնում եք, իրեն շատ ճիշտ է պահում Սերգեյը, մոտեցել է հակառակորդին եւ ասում է, չնկճվես, սա սպորտ է։ Այո, շատ լավ հաղթանակ, շնորհավորում եմ բոլորիս։ Այո, առաջ մինչև վեր։ Այո, Սերգեյ, նորից շնորհավոր Սերգեյ։ Իսկ մենք այսքանով հաղորդումը կավարտենք, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։